Amena a avut vătanga, hence era schiț în zgalo. Șaumiani orinacna, orinacin, nu încărcă națiunea Qatarul. Haoțian paimanagire da paterazmene, vocinciune, hai azghi benajunjune. Ca inchien, lur îndimadir cogmă, hoselov ce, hortaranum hoselov ce, gorțelova. Duc cicame că hrapara cum cangni, asi jovurgea, gorța în vumec. Artem o terepaca, zavonți în caprelu. El vocimban, ce încunena grelu, ame mec ira bna cu ceam vaire, menac necarnero, că bați că ieși. Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրն կալել ենք հայտնի էքստրասենս Սոսե Բաբանին։ Բարև ձեզ Տիկին Բաբան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ ձեր հիվանդների ժամանակը, ժամանակից խլելու եւ մեզ տրամադրելու համար։ Տիկին Սոսե, շնորհակալ։ Խոսենք մեր սահմանային իրավիճակի մասին։ Տեսնում ենք, որ վերջին մի քանի օրերի ընթացքում պաշտոնական տվյալներով, հա, պաշտպանության նախարարության պաշտոնական տվյալներով սահմանում լարված իրավիճակ, Փարքաստու այս պայդրությամբ զոհերու վիրավորներ չունենք, այնուամենայնիվ ամբողջ շփման գծով իրավիճակը լարված է եւ ցանկացած պահի սպասում են նոր սադրանքների ճշնամու կողմից։ Իրականում ինչ է կատարվում հայկական երկու պետությունների սահմաններում, Տիկին Սոսե, եւ ինչ սպասել առաջիկայում։ Ես երբ որ հայրենիքին վերաբերյալ թեմայով պետք է խոսամ, ամենավերջին ուժերս կենտրոնացնում եմ, որ կարողանամ դիմանալ միջև հաղորդման ավարտը։ Այս պահի դրությամբ մենք գտնում ենք սարսափելի իրավիճակում, ահավոր սարսափելի վիճակում։ Ես, Իլոնա ջան, թույլ տվեք, ես նախքան հաղորդման բուն նպատակին հասնելը մի փոքր դրվակ պատմեմ, տաքսի էի պատվիրել, տաքսու վարորդը անկախ իրենից սկսեց խոսալը, սկզբից ոչ ես հարց տվեցի, ոչ էլ ինքը ճանաչում էր, ու Գետաշենից էր, ասեց, կարող ես իմ անունը ներկայացնել, որ Գետաշենի պատմությանը ականատեսն եմ եղել, ինչպիսի բլոկադա էր, ինչպիսի սով, ոչ մի բան չկար ուտելու, սարսափելի իրավիճակ էր, բայց մեր ժողովուրդը այնքան ամուր էին, ինքը նկարագրեց Թաթուլ Կրպեյանի հերոսություններից, որ տանկերը մտել էին Շահումյան, կանայք իրեն ասում էին, չգնաս երեխաները մեր, երեխաների մասին մտածի, ասեց, ես երկ եմ գտնում, ասում են, երբ որ տանկի հետևից վազում ես, չեն նկատում, ասում են, թարելա այդ լուկը, որ պիտի մտներ մեջը, գնդապե այդ բան, ամեն ինչ կար, ասեց, ձերքս նռնակը, ես պայթեցնելու եմ, դուք պետք է ենթարկվեք, գնդապետին հանել է, թուրքին ստիպե, մեկ թուրքա եղել ներսում, ասելա, պետք է ինչ ճանապարհը ցույց տաք։ Չգիտեմ, նրա հերոսություններից պատմում էր, որ վերջում բավականին երկար պատմեց այսօրվա իրավիճակին համահունչ, Արցախի նույն կարգավիճակում, ոնց որ եղել Շահումյանը, նույն նկարագիրը այսօրվա արդիական, նույն սցենարը Մարտինը պատմեց ինձ, որ իր հայրը, իր բարեկամները ոնց են պայքարել ամբողջ գյուղի երկայնքով, որ ձիերը լծում են, ինչ ասեմ, այդ փայտերը, ասում եմ, մենք հատուկ շորերով փաթաթել էինք, թուրքը, որ իմանա, մեր գյուղը ականապատված է, գրադներ են, որ իմանա, դրանք կործանարար ազդեցություն ունենալու, եթե հակահարված հասցնենք։ Այդպիսի պայքարի մեջ ենք եղել, առանց զենքի, առանց որևէ բանի, բայց կարողացել ենք թուրքի վախեցնել։ Այսօրվա իրավիճակով այսքան զարգացած երկրում ամբողջ աշխարհը լցված մեր հայերով, իրանք այդ գյուտերը ստեղծողները, այս ինչի են այսպես թամբիրում քնած, որ չեն արթնանում, որ թուրքով ա եղել, ասում ա, մենք թուրքը դեմ առ դեմ կապ չենք վախենում, որովհետև գիտենք իրանք մեզանից բավականին թույլ են։ Այսօր մեր սահմանները, սոտքը, ես միշտ ասել եմ, երասխը ամենաահավոր վտանգը հենց երասխից ենք զգալու, այնքան սարից այն կող, այնքան զինանոց ունեն, որ չգիտես ինչի զարմանում ես, շատ-շատ են կուտակել, որ նույնիսկ որ մեզ այդքան պետք չէր կուտակելու համար, համեմատաբար եմ ասում, որ
Ինձ հաղթանակը, ես ասում եմ Էրդողանը պարտվածի դերում էր, ես ասել եմ Էրդողանը առաջի փուլով իրոք երկրորդ փուլը անցնելու, եթե նա երկրորդ փուլը անցի, նա պարտվողական դերում էր, եթե երկրի նախագահան երկրորդ փուլը անցնում, հաստատ պարտված է, պարտված է երկրորդ այդ ընդդիմադիր ձայները առավ ու անցավ մեխանիկորեն, սուտ անցավ որպես իշխանության գլուխ, այդ նույնը բոլոր երկրներում ա կարծես, թե նույն ձեռագիրը ինչից է վախենում, որ ոնց որ մեզ Էրդողանն ա, եթե էքստրանսես է, իմ զգացողական դաշտով ես զգում եմ, ինչ ա կատարվում իմ հայրենիքին ներսում, ոնց չասեմ ինչ ա կատարվում, տարբեր լայնածավալ ձևով, եթե երասխից ընկճեն, մեկ էլ կտեսնենք Տաուշից են մեզ ընկճում, մեկ էլ կտեսնենք չգիտեք որտեղից, բոլոր տեղերով մեզ ընկճելու են, այդ չա ասեմ, որ Արցախը հանձնում են, Շահումյանի օրինակն է, օրինակին նույն կրկնությունն է կատարվում, երեք հենց ես Ղարաբաղ խոսացի, ասում եմ, իրոք ամաչում ես, ասես, ոնց է ձեր կարգավիճակը, ինչ հարցնես, երբ որ դուք ճիշտ ես տարբեր տեղեր գնում եմ, բայց երբեմն այդ հացի պատառը իրոք կոկորդի սամանում, ամեն մի լավ բանից օգտվելուց զգում եմ, որ Արցախցին այնտեղ կարոտ է դրան, հարցնում եմ ինչ վիճակում եք, ասում է ծիրանի կիլոգրամը 4000 դրամի է հասնում, տալոնով ծիրան, եթե հասնես 1500 դրամ կարաս մի կիլո ձեռք բերես, մեզ պետք է ծիրանը, մենք սովածել իրանց լեզով են ասում ժանգյալով կապրենք, բայց որ մենք նոմար դուրս եկանք, այդ դրա համար ես զարմանում եմ, ընդհանրապես ինչ ենք ասում, հայրենասիրություն ենք մենք գոռում, որ ժողովուրդ ջան, բոլորդ այդ կեսերդ, որ խառնվել եք, այն ոստիկանները, այն կարմիր բերետավորները, իրանց երեխաները, իրանք ոնց են մտնում տեղաշոր հանգիստ քնում, որ վաղը իրանք այդ պոստը չեն գրավելու, չգիտեմ, հասելը արդեն էլ երբ չունենք, Արցախը արդեն հանձնելու շեմին է, ընդդիմադիր կողմից էլ եմ ես հիասթափված, որովհետև իրանք էլ են հանգիստ, գործ չեն անում, չգիտեմ, ես ինչ ա կատարվում, իրանք էլ են հանգիստ, լիդեր չկա, հավաքվեն, բոլոր չորսերը հավաքվեն, իր շուրջը, իրան խորհուրդ տան, ասես ժողովուրդ ջան, մենք երբ ենք գտել, մեր վարչապետը չի համաձայնվում, թող այդպես բոլոր ժողովրդին բացարձակ ասեմ, որ չի համաձայնվում, բայց այսպես ոնց կարելի է? Իրոք, տպավորությունը, որ ընդդիմադիր դաշտն է սպասում է, որ ստորագրվի վերջապես այսպես կոչված խաղաղության պայմանագիրը, նոր հետո ի հայտ կան։ Խաղաղության պայմանագիր գոյություն չունի, խաղաղության պայմանագիրը դա պատերազմն է, ոչնչություն է, հայ ազգի բնաջնջումն է, դա է հենց առաջին օրվանից, ես միշտ ասել եմ, խաղաղության պայմանագիր, խաղաղության դարաշրջան գոյություն չունի։ Այս մեր պապերը ինչքան լավ մարդիկ են եղել, որ կարողացել են այն թվերին, իրանք ստեղծեն այն, ինչ որ թուրքը չի կարող մտնել, մեր հողերը, մեր պատմական, ինչ որ մեզավերաբերում մշակույթից բոլորը հանձնեն, այսօր մենք մեր երեխաներին ինչ ենք ժառանգելու։ Տողմածառը այսպես վերևից ենպես, վերևից չէ, արմատներից, ինչ վերևից, վերևից որ կտնի էլի ծիլեր կտան, Արցախը մեր արմատներն է, Արցախը պրծավ է ծառը չորանումը, ու իրանք էլ հստակ նպատակ ունեն, որ Հայաստանը, դե հիմա էլի քանի անգամ եմ կրկնել, հիմա որ սոտկում կռիվները, սոտկում կա բնակիչներ, որ ասում են մենք մեր հողից չեն գնալու, մենք մեր կառավարությունը մեզ պահում է, այդպես է պահում, երասխը կան մարդիկ, որ այդ նախադասությունը կրկնում են, ես չեմ հասկանում այդ մարդկանց ուղեղը, այդ ինչ ուղեղա, որ հայրենիքի տենչը պիտի իրանց արտնացնի, կողքից զինվորը վիրավորվում, տանում են, ու իրանք ուրիշ ձևով են մեկնաբանում, չեն ասում, ես մեր երկրի վերջնա, մեր մեջ են է կրվում, մեր սուվերեն տարածքում, մեզ այնպիսի վիճակի են առաջ են կանգնացնում, որ մենք ստիպված ծնկի կգանք ու ասենք, թուրք ջան, ադրբեջանցի ջան, ինձ խնդրում եմ մի ճանապարհ տուր, ես իմ երեխաներին վերցնեմ, գնամ, քեզ լինի փեշկեր, քեզ հալալ լինի, բայց ինչի ենք այսպեսի կոնսենսուսի գնում, արտաքին աշխարհը քնած է, սովորաբար ասում են, եթե շատ կարևոր դեմքը չի համաձայնվում այդ կոնսենսուսին արտաքին աշխարհի,
Da, օրենքը չեն համաձայնվում. Այդ երբ չի եղել Արցախը հայաբնակ, որ այսօր ասում ենք, մենք Արցախը ճանաչում ենք Ադրբեջանի կազմի։ Հիշեք որ դարից, որ միշտ հայաբնակ ա եղել։ Գոնե թողեք հայաբնակ անկախություն տվեք Արցախին, այդ ինչ կարգի ստոր ենք մենք, որ ոչ մի երկ, սովորաբար մեր դասախոսներից մեկը միշտ ասում էր, երբ որ ինստիտուտը ավարտում էիք, ասում էր հարգելի շրջանավարտներ, կներեք միջի խավին չեն հիշելու, հիշելու ենք ամենալավերին, հանձինս ամենավատերին։ Հիմա մենք հիշելու ենք, որ պատմության դարաշրջանում այսպիսի ծնկի եկած ժամանակաշրջան չի եղել, եղելա դեմքին ասա, Սերժ, դու ես մեղավոր, Քոչարյան, դու ես մեղավոր, այսպես կլոր սեղանի շուրջը թող ես ինքս մեկը պահանջում եմ, որպես հայ, յան ազգանունով, խնդրում եմ այսպես այս տղավարում 4-ը նստեն, ամեն, ով ա վարչապետը, վարչապետը նստի, ասա դու սա ես արել, դու սա ես արել, դու ով եմ խոսում, որովհետև այս պահի համար դու են արժանի իրանք, ես բերանս չի գալիս, որ ասեմ դուք, որովհետև իրանք հային համար գերեզմանափոր ստեղծեցին, յուրաքանչյուրս մեր տան համար, մեր հողի համար, մեր հայրենիքի համար ենք պայքարում, ամեն մեկ իրանը որ պահպանի, թուրքում շունն ա, որ թուրքը ներս մտնի այս աշխարհ։ Ինչի չեն հրավիրում, ինչի երկեր չկա, ինչի են լուր ընդդիմադիր կողմը խոսելով չէ, խորհրդարանում խոսելով չէ, գործելով ա, դուք չկա մեկը հրապարակում կանգնի, ասի ժողովուրդ ջան, կործանվում ենք, այս ուրեմն նշանակում ա շահկապված ինչ-որ բան գոյություն ունի, որ մեկը մեկից կապված ա, չգիտեմ, ես ինչ երկիր ա դարձել, որ խոսում ենք արդեն բանտերով են վախեցնում, ես հա հայրենիքի համար խոսում եմ, իմ հայրենիքը վարչապետից ելավ է, վարչապետը էքուս չկա, բայց իմ հայրենիքը Հավիտյանա, վարչապետը մի քանի ամիսա Հավիտյանա, իմ Հավիտյանը թողեմ, ինչի բռնե, որ սխալ ուղի են գնում, եւ ոչ մեկը, եւ 4, ոչ մի նախագա, ես միայն հայրենիք, հայրենապաշտ, որպես հայ, գոհ եմ, որ իմ պապերը ինձ տվել են, իմ հողերը ժառանգել են, կտակել եմ իրանց հողերը և ես Սյունիք աշխարհը վայելել եմ, Սյունիքը վայելողը ինչ պիտի խոսա, վաղը որ չէ լինի, ամեն մեկը իրանք, այդ 4-ի մասին եմ խոսում, ամեն մեկը գնալու է իր գործով, ամեն մեկը իր տունը գիտեն, որտեղ են ապրելու, բայց մենք սովորական ժողովուրդս, մենք ենք դժվելու, որ ոչինչ չունենք, պատերազմի ժամանակ մենք ենք մեռնելու, մենք ենք պայքարելու, իրանք են փախնողը լինելու, իրանք են ապահով տեղ մնալու, մենք բունկեր չունենք, որ պատերազմի ժամանակ մտնենք բունկեր, իրանք են բոլորը մտնելու բունկեր, վախից փախնեն, ով ա խորհրդարանում, որևէ մեկը թեկուզ զենք վերցրել, բայց Ես դրության պետք է ասենք, ես միացնում եմ խորհրդարանը և լավ չեմ զգում ինձ, ոնց կարելի է երեխայական վարվել, պետք է մտածին, դրանց կորեկտությունը գոյություն չունի, երեխայական մանկամսուր, մանկամսուրի խաղեր են ասում, դու գնաս այսպես արա, չեմ ասում, այս Սեյրան Օհանյանի նկատմամբ ասում են, չգիտեմ, դու ընդամենը կարող ես սա անել, գոնը ընդամենը իր գործը մի քիչ անիր, պատերազմի թող ու բոհի միջով անցնեի, որ խոսած կասենք տեղին ա խոսում, այս մարդը կռվելա տեղին ա խոսում, գոնե բերաներդ մտցրեքել են համապատասխան ատամների տեղը, որ այդպիսի բան չասեք, նեղանում ենք է մենք նեղանում ենք, ամեն մեկի կեսագիրը մենք գիտենք, որ ով, ոնց ա եղել, ինչ ա եղել, հիմա այսօր իրանք առյուծներ են, այն մնացածները չգիտես, կատուներ կարելի է ասել, որ առյուծը ուզում են կատու դարձնել։ Տիկին Սոսե, դուք զրույցի սկզբում նշեցիք, որ վերջին մի քանի օրերի ընթացքում եղել եք Հայաստանի Հանրապետության այն տարածքներում, որոնք ցավոք սրտի այսօր վտանգված են և չգիտենք վաղը դրանք հնարավոր է հայտնվեն թշնամու ձեռքում, ինչ զգացողություններ եք ունեցել այդ պահին։ Ես մի ժամանակ այս տաղավարում ասել եմ, ենթադրենք այդ
պատմել եմ այդպես, ենթադրենք, ասում եմ, ես գնում եմ վայք հարսանիքի։ Ու ճանապարհի մտամոլոր, ուրախ-ուրախ զվարճալ, բնությունը նկարելով տեղ եմ հասնում, ու հանկարծ ուզում եմ բնությունը կարեմ, տեսնում եմ թշնամու դրոշը։ Միանգամից ոնց որ գլխիդ երման ջուր լցնեմ տրամադրության անկում, ու գնում ես մի ժամանակա, չէ՞, պետք որ մարսես, որ հարսանիքը վայելես։ Այստեղ գնում ենք, չեն տեսնում, ենթադրենք Երևանի տարածքում դրոշները։ Բայց Տիգրան Աշենով անցնելուց վարորդին խնդրեցի, վարորդ ջան, որ խնդրեմ, կկանգնես, ասեցի, ինչի համար, ասեմ, մի հատ համբուրեմ այս հողը, որ հանկարծ չասնի թշնամու ձեռը, ասեց, այդքան ուժ ունես, ասի ամեն մեկս, որ մենք այսպիսի մոտիկացում ցույց տանք մեր հողի նկատմամբ, թուրքը ով է, որ գա Տիրանը, ախր Տիգրան Աշենը ես չեմ տեսնում, որ դիվանագիտություն չունենք, էլի ինչի է Տիգրան Աշենը հանձնում, Տիգրան Աշենը մերն է, ոնց կարելի ասել, այն ճանապարհով անցեք, այս ճանապարհով չկա, այն ճանապարհով անցեք, ախր այս ճանապարհով ինքը ուր է գնալու, այդ երկրորդ հարցը չի ծագում, Տիգրան Աշենը տալուց ինչ էր լինելու, կործանում, ահավոր, ահավոր կործանարար, գործը, ախր մենք հայ ենք, չէ, հայը, որ ես բարերը չի գալի, շփոթվում եմ, չգիտեմ որտեղից ես որս կատարեմ, որ ասեմ, ժողովուրդ ջան, որ մասով խոսեմ, Տիգրան Աշենով խոսեմ, Ջերմկով խոսեմ, Սոտկով խոսեմ, այդքանից հետո ասում է Զանգի Բասարը, հա, մենք պետք է կենտրոնանանք մեր Մասիս քաղաքում, մենք այդտեղ ենք բնակվում, Երևանում, հիմա մեր մեջ ինչքան լիքը, ինչքան թուրքեր կա, որ երբեմն սրճարաններում, որ գնում ես նստելու, զգում ես օտար խոսքերը, ոչ արաբական այ, ոչ չգիտեմ իրանակ, ոչ զգում ես էլի թուրքի ակցենտը, բանը, բարերը ես ծանոթը ականջիս վաղուց նստած է, ինչ որ մեկը ասում էր ախշամս խեյեր, հեռախոսով այդպես էր թաքուն ասում, ես էլ հետևի նստած էի, մտածեց, միջե մտածեմ, սա պարսիկ ա, սա թուրք ա, սա ինչ, բայց հետո տանը ուղեղըց սարում ա, որ նա թուրք էր, մեր մեջը, մի օր կպայթացնի, այս հզոր շինությունները մեծ ժամանակը չէր, այդ եթե մենք գումար ունենք, այս կան ճանապարհ, մեզ պատերազմի ժամանակ, ճանապարհները բոլորովին, մենք յոլա կտանենք, միջև հիմա ոնց ենք յոլա տարել, հլա մենք ոնց որ այս տունը ես բան եմ անում, ռեմոնտ եմ անում, ամեն ինչը կահույքով բանով կահավորումը տալիս եմ, ու ասում են թուրքը մոտիկացել է ռմբակոծումը, թող ամեն ինչը կարգի լինի, որ ռմբակոծի, հիմա մենք այդ կարգավիճակի մեջ ենք, ամեն ինչը թող կարգի լինի, թող գան ռմբակոծեն, կարևորը առաջինը երկրորդայինը չեն տարբերակում, չեն տարբերակում, կամ եթե զինվորը, զինվորի մասով խոսեմ, այսքան 18-20 տարեկաններ մենք ունեցանք, եւ որ զինվա ինքը ոնց ասեմ, զինվաշիներություն, ոչ թե զինված, այլ ուժեղացրած, պետք է զինվորը շատ ուժեղ լինի, 6 ամսվա դասընթացները անցած լինի, որ կարողանա ինքը ավտոմատը վերցնի, պայքարի, այն բանակի խամ եկած մի ամսվա 18 տարեկանին ուղարկել ենք, պարզ չի, որ դա նշանակում է զինվորից հրաժարվել արդեն, ուղարկում ենք ճակատ, ասինքն զինվորը անպայման հետ չի գալու, այդ երեխայա դեռ, նրան կոփել ա պետք, նրան պնդացնել ա պետք, նրան վարժություններ ա պետք, առանց որևէ մի բանի ուղարկում ենք, հիմա էլի նույն կարգավիճակի մեջ ենք, մի հատ խնդրում եմ էլի ես մեր երկրի ղեկավարությանը, լավ է քարե, գոնե չգիտեմ մի տեղ գնացեք, մի տեղ գրություն գրեք, ասեք, ով որ կարողանում է երկիրը պահի, ես Իրան եմ անձնում, ես իմ ստատուսը վայր դրեցի, գոնե մի քիչ այսքան հայրենիքի մասին մտածեք էլի, ահա ինչքան կարելի այդքան անտարբեր լինել, Էրդողանը ով է, որ գնում է Էրդողանի ողջագրվում է, որ խաղաղության դաշինք կրի, այսօր այն Թուրքիայից գալիս է, մենք պատերազմում ենք, մենք կարող է վաղը երեխա կորցնենք, կարող է տարածաշրջան կորցնենք, կարող է ավելի
Ինչ շրջափակում ավելի խստանա մեր գերիները գոնե շնորհավորելա ինքնը որպես բարի կամքի տեր պրեզիդենտ մեր գերիներին հետ ուղարկեր ասել մեր Հայաստանի վարչապետը եկելա իմ վերընտրումը շնորհավորելու ես այդ գերիներին իրան հանձնել ախր ոչ մի բանի դիմաց չի կարելի ինչ է կատարվում Բաքվի բերդում գերության մեջ գտնվող մեր հայ տղաների հետ ավելի լավ մահանան քան գերի ընկնեն պատկերացնում եմ մատդ մի փուշակ գտնում միչև այդ փուշը հանում ես ամբողջ մարմնով փշակաում ես բադու այդ լավ ծնողներ կան որ դեր իրանց անհայտ է իրանց երեխաների ճակատագրի մասին ոչ մի ինֆորմացիա չունեն չեմ ուզում հեռուստացույցի առաջ կամ էկրանից են կողմ չգիտեմ չեմ ուզում վերքին աղցանել ահավոր վիճակում ենք ահավոր վիճակում ենք Տիկին Սոսե անդրադառնանք ձեր ծննդավայրին Զանգեզուրին որի այսպես ասած Հայաստանի Հանրապետության ողնաշարն է Զանգեզուրը եւ մենք գիտենք որ եթե տիրանան Զանգեզուրին ուրեմն տիրացել են ամբողջ Հայաստանի Հայաստան աշխարհին հա ինչ վտանգներ են սպառնում այսօր Զանգեզուրին հաջորդը նույն ո՞նց է Արցախ ինչքան ժամանակ դիմանում, ոչ մեկը չի խոսում, ոչ մեկը այս բլոկադայից ոչ մի բան չի աջակցում, հարցը չեն բարձրացնում, որտեղ եվ գնում են, չեն ասում, բալյա, ոնց կարելի է, այդ նույնը կարելի է հաջորդը, այն որ ասում եմ տաքսու վարորդը պատմեց Շահումյանը հաջորդի Արցախն է կրկնվում նույն սցենարով լինելու է արդեն Արդեն թուրքը մտավ սահման, արդեն սյունիքումը, էլ ոնց կարող ա մեզ, նորից եմ ասում, չէ, ախորժակ ուտելուց ա բացվում, ինչ լավ որսիա դուրս եկել, արցախցիներին հանեցին, ասում եմ մենք ինքան հայրենասեր մարդիկ ենք, որ ձեզ կերակրելու ենք, ձեզ ամենաանհրաժեշտ պարագաներով բավարարելու ենք, մենակ ճանապարհ ենք տալիս, հանգիստ գնացեք, բայց չեն մտածում այսօր այդ թուրքը, որ այդպես դիվանագիտություն է վարում, իբրև մի քիչ շտկելու, այսօր որ դեղ չկա Արցախում, բայց մեր հայ ղեկավարները ինչ են մտածում, գոնե ասա հրաման տուր, ասա Զանգի Էրդողանին, ասա Էրդողան, ես եկա քեզ շնորհավորելու, Արցախը դեղ չունի, արդեն կարմի խաչ, բան դրի փակել են վերջ, արդեն օթերը փակածա, ոնց ենք ապրելու, ես չգիտեմ ոնց ապրեմ, ես ով եմ, որ վարչապետին այսպես բան ասեմ, այդ ինքը պիտի մեզ ասի, լրեք, ես ամեն ինչ անում եմ, ես գիշերային քունս խանգարված է, ամեն կանալերով աշխատում եմ, բայց բոլոր ամբողջ խորհրդարանի անձնակազմը լսում ես, խորհրդարան հիասթափում ես, իրանք պիտի մեզ պաշտպանեն Իրանք պիտի մեզ պաշտպանեն, իրանք մեզ շեղում են, մեզ շեղում են, որ ստիս մտից ինչ-որ մեկին ձերբակալում են, չգիտեմ, մյուսին ինչ են անում, մեզ շեղում են, որ թուրքերը ազատ իրանց գործանեն, ընդհանրապես դա կասեմ, պարզ երևում է, որ մեր հետ չար գործ են անում, հենց Հայաստանը մեր հետ չար գործ է անում. Այսինքն ներքին թուրքերը։ Ներքին թուրքերը, այո, ներքին թուրքերը։ Չգիտեմ, ոնց ասեմ, երբ որ ազգակործան գործ են անում, եթե դու քո արմատներդ լիներ, մեծացած լինեիր Արցախում, թեկուզ երկու նախագահները մեծացել են Արցախում, զարմանալի կներ, չէ, շատ հեշտ ու հանգ, բա հիշողությունները ջնջել կարելի է, բա հիշողություններ են, որ բաններ չէ ասում, մեր բանաստեղծը բանից, որ հիշողությունները մարդուն է տրված, անասունին հիշողություն չունեն, որ ասմա հորդը Հրանտ Մաթեոսյանը, այո, Հրանտ Մաթեոսյանը, հիմա մենք հիշողությունները կմոռանանք, արդեն մոռացել ենք, էլ ոչ իմ բան չենք ունենա գրելու, ամեն մեկ իր բնակության վայրը մենակ նկարներով կբացի կհիշի, եթե այսպիսի ղեկավարություն ունենք, այդ խաղերը Այդ որ մեկին բռնեցին, մեկին փակեցին, մեկը սուր խոսած, էլի ժամանակավոր են։ Ինձ էլ բռնեք։ Հայրենիքի համար խոսում եմ, ուզում եմ հայրենիքս լավ լինի, ես էլ հայրենիքիս մեջ ուրախ լինեմ, երեխաները ամեն մեկը մի հինգ երեխա էլ ավել ունենա,
բազմանանք ու մեր օրինակը բարակիչ լինի։ Ես դա եմ ուզում։ Ամեն մի հաճախորդ, որ գալիս, ասեմ, անպայման մեկ երեխա էլ կունենաս, թող ամեն մեկը մեկ ավել ունենան, մենք էլ կհզորանանք, մենք էլ կուժեղանանք, մի գուցե երեխան գալու է վարչապետ հետագայում նորովի երկիր կառուցելու։ Տիկին Սոսե, եւ ամփոփելով մեր զրույցը, հա, այս հերթական սադրանքները հնարավոր է վերածվեն լայնամասշտաբ էսկալացիայի։ Այս պահին գիտեք ինչ մտածեցի։ Վայ, վատ բան մտածեցի, բայց ասեմ, բանը հասցնում են նրան, որ Արցախի հայերը ու Հայաստանի հայերը բախվեն։ Վայ Աստված ջան, Աստված մի արասի, այսպիսի բան լինի։ Իրանք են ստեղծում, իրանք ձեռով, ես պահին զգացի, ձեր խոսակցությունը ես կինոժապավենը տեսա, որ բերում են իրար բախման, չգիտեմ ինչ կլնի, ինչ կլնի, չգիտեմ, էլ սովորական, մարդիկ կան, հանգիստ նստում են, ոնց որ պատի տակ նստած, թուրքերը այսպես, թուրքերը այնպես, այնպես են նկարագրում, երբեմն ես զարմանում եմ, որ ոնց կարելի է ղեկավար մարդը հանգիստ խոսա այսօրվա մեր իրավիճակի համար, զարմանալի է։ Ես զգում եք, չէ, որ ես իսկ կորցնում եմ, չգիտեմ… Երակներով եք ապրում այդ ամենը։ Այո, ես վիճակը, ախր, որ լինի անդառնալի է, լինելու արդեն, էլի հույս կա, էլի շանս կա, այս պահի համար էլի շանս կա, եթե ղեկավարությունից մեզ ասեն ժողովուրդ ջան, մենք այս դրության մեջ ենք, այս ժողովուրդը չգիտեն, որ գերության մեջ են, ոչ մի բան չկա, այնքան են զզվացնում, որ ասեն, այ մարդ, ճանապարհ բացեք, մենք փախնենք, սա էլ նեքին հոգիտեն, եթե չգիտեն, թող ճանապարհը բացեն, ինչի չեն բացում ճանապարհը, չգիտեմ արդեն, Իլոնա ջան, տված հարցերը, այս հայրենիքի գաղափարը մեջս այնպիսի, ոնց ասեմ, թողուբող կատարվեց, որ էլ չեմ կարողանում խոսել, ազնին խոսք եմ ասում, չգիտեմ, ոնց կարանք դիմանանք, այսօր այստեղ եմ նստած, վաղ այս տաղավարը չի լինի, որ ես գամ, որ ինչի մասին խոսանք, ինչ են կորցրել, կարողանանք Երևանը պահենք, ոչ, եթե հերթով եկա, Երևանն էլ շարունակությունը կլինի, եթե բռունց կազմենք, ամեն ինչը մեր մեջ, մեր ուժը, մեր կորովը դեռ կա, դեռ այն բռունցքը չի մահացել։ Իսկ առաջիկայումին սպասել սահմանային իրավիճակում։ Այդ հնավտանգ վիճակա սպասում սահմանային տարբեր տեղ, և Տաուշից, նորից եմ ասում, երասխը ամենանորից կրկնություն թող չլինի, միշտ ուշադրությունս երասխից, որովհետև իրանք մյուս կողմերը թուլացում են, երասխը կաս, պատրաստ, մի հատ, ոնց է Շուշին մի հատ ճանապարհ մի թելո փակեցին, այդ նույն ձևով երասխն է փակեցին, էլ վայք, էլ չգիտես, Սյունիք, բոլորը մնաց հետևում։ Իրանք գիտեն էլի դիվանագիտորեն ասում են, լավ, մենք դեռ հլա երասխի հետ բան չանենք, ճանապարհ չփակենք, թոսուս ու փուզգան, մենք հետ իրանանք մեր ամբողջ Սյունյանց աշխարհին, Վայոց ձորին, դրան են տանում, բայց դե մենք ոնց ասեմ, մենք ինչ ենք երել, որ չենք հասկանում, այս ինչ ենք ուտում, որ չենք հասկանում, որ հայրենիքի գինը այսքան էժանացրել ենք։ Տիկին Սոսե, և ամփոփելով մեր զրույցը, ուզում եմ ձեր խոսքը, հա, ձեր բարի խոսքը ուղեք այսօր հենց այս պահին մեր սահմանը պահող տղաներին, ովքեր զորուգիշեր կանգնած են, և ինչպես դուք նշեցիք, շատերը անզեն, կանգնած են, անզեն նկատի ունեմ ինչպես բարի ուղիղ իմաստով, այնպես էլ փոխաբերական իմաստով, կանգնած են թշնամու դիմաց, և ամեն ինչ անում են, որպիսի մենք խաղաղ լուսաբացներ դիմավորենք։ Ես մեր տղաներին ամեն երեկո և ամեն լուսաբաց աղոտքս հառնում եմ դեպի վերև, Աստված թող վերցնի, ու այն որ ասում պին ձեռքով պահի, որ էլ մեղքենք, էլ այդ էկրանի վրա այդ գրությունները, անուն ազգանները էլ չտեսնենք, պահպանի մեզ Տեր Աստված մեր երեխաներին, մեր գարունների վերջը չտա, մեր ծաղկունքի վերջը չտա, մենք հիանալի ազգ ենք,
մենք աշխարհը հասկանալու է հետո, որ մեզ թերկունք չէ մեր երեխաներին, ովա ոչնչացնում թուրք ազգը ու աշխարհը լուրը։ Իսկ այսօր չի ստացվում զուգահեռներ անցկացնենք Ուկրաինային ու անընդհատ օգնություն, որ Ուկրաինայի բոլոր ժողովուրդներին ապահով, որ մենք Ուկրաինան կգրավենք, ձեր տները կկառուցենք, դուք կգնաք։ Համենայնդեպս այստեղ ուրիշ խնդիրները, ուզում եմ ասեմ, հայի տեղը չեն իմանում։ Մենք մեր տերն ենք, մեր տան տերն ենք, մեր երեխաների մենք այնպիսի զենքով կարող ենք իրանց ստեղծել, թուրքին վախեցնել, որ մեր երեխաների մի մազը չպակասի, բայց չեն անում, բայց խնդրում եմ, արթնացեք, մեր երեխեքը մեղք են, մեր այն գիտելիքը, միտքը օգտագործեք, որ իրոք սով է, սով, ժողովրդի մեջ սով է, օգտագործեք դա և մեր երեխաներին փրկենք, մեղք են մեր գարունները, թող լինի այսպես ծաղկունքը, հոտը միշտ մեր երեխաներից առնենք, էլ ոչ մեկին ոչ մի բան չպատահի։ Շնորհակալ եմ այժմիական, արդիական և մտահոգված զրույցի համար, Տիկին Սոսեն։ Ես եմ շնորհակալ։